Կառավարության այսօրվա դեկտեմբերի 2-ին իստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանից հետաքրքրվում էր։ Մահվան թվերի վիճակագրության հետ կապված եզրակացության հանգել են թե դեռ ոչ, քանի որ առողջապահության նախարարության ու վիճակագրական կոմիտեի թվերի միջև 700-ով տարբերություն կա։ Տիկին Ավանեսյանից մենք մահվան թվերի վիճակագրական տարբերությունների հետ կապված որևէ եզրակացության հանգել ենք, թե դեռ շարունակում ենք ուսումնասիրությունը։ Հարցը հիշեցնենք, դեռ ամիսներ առաջ ազգային ժողովի ամբիոնից մարդու իրավունքների պաշտպանության ու հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն էր հնչեցրել։ Ուսումնասիրել են պետական մի շարք հաստատությունների հրապարակած տվյալները և կա ակնհայտ հակասություն։ Պետական վիճակագրական ծառայության հրապարակած պաշտոնական թվերի համաձայն 2020 թվականին մահացել է կորոնավարակից 3545 մարդ։ Հիվանդությունների կանխարգելման կենտրոնի հրապարակած տվյալներով 2828 մարդ։ Արդյունքում միայն 2020 թվականին 2 պաշտոնական կառույցների հրապարակած վիճակագրական տվյալներով 717 մահվան դեպքի տարբերություն է նկատվում։ Ես ուզում եմ հասկանալ, ի վերջո, որն է ճիշտ և քանի մարդ է մահացել COVID-ից այս ընթացքում։ Նախարարի թե այսօր Փաշինյանին, թե ամիսներ առաջ Թովմասյանին տված պատասխանը իրարից բացառապես ոչնչով չէր տարբերվում։ Ավանեսյանի փոխանցումը պատկանում արմինները դեռ քննություն են տանում։ Ուսումնասիրությունները շարունակվում են, և մենք ավարտելու և ամբողջական արդեն պատկեր ունենալու դեպքում, ինչպես որ հանձնարարել եք, կհրապարակենք և հանրությանը մանրամասն կտեղեկացնենք։ Վարչապետ Փաշինյանն ի դեպ հղում է անում հենց այն թվերին ու վիճակագրությանը, որոնք պատգամավոր Թովմասյանն էր ներկայացնում։ Ծառայողական քննության ավարտից հետո վարչապետի հանձնարարությամբ հարցը նաև գլխավոր դատախազությունում կքննվի։ Պարոն Դավթյան, ես կարծում եմ, որ երբ որ կառավարությունում ծառայողական քննությունը ավարտվի, ես հանձնարարել եմ, որ ամեն դեպքում դատախազությունը ուղարկվի, որովհետև սկզբունքային կարևոր հարց է պարզել, թե այդտեղ որևէ չարամտություն եղել է, թե չի եղել։ COVID-ից մահվան իրական թվերի վիճակագրության մասին ArmLur.am նույնպես օրերս նախարարի մամուլի ասուլիսի ժամանակ Ավանեսյանին հարցեր ուղել։ Ինչդեռ երկու տարի մահվան թվերը կորոնավիրուսի ըստ վիճակագրական տվյալների եւ հիվանդությունների կանխարգելման կենտրոնի իմի վերաբերյալ ինչպես հասկանում ենք այս տարվան այս վերաբերյալ։ Նրա մեզ տված պատասխանը նորից նույնն էր, թե ստեղծվել է հանձնաժողով, որ ստուգում է երկու կառույցների ներկայացրած տվյալները, իսկ արդյունքների մասին հրապարակում կլինի, թե ինչով է զբաղված Ավանեսյանի մատնանշած աշխատանքային խումբը, թերևս միայն իրենք կիմանան։ Հստակ է, որ դրա կատարած աշխատանքի արդյունքն արդեն ամիսներ շարունակ որևէ մեկի համար տեսանելի չէ։ Ինչ է ստացվում, փաստորեն մինչ օրս մեզ հրամցված վիճակագրությունը, թե օրը քանի մարդ է մահացել կորոնավարակից, իրականությանը չի համապատասխանում, ու հարցն արդեն անգամ վարչապետ Փաշինյանին է անհանգստացնում։ Սևակ Վարդումյան, ArmLur լրատվական։